շարունակում ենք մուլտիվիտամիններ Վաչե Մհեր Էվտիկո։ Շնորհակալություն կրկին բեմում ես Մհերը եւ Տիգրանն ենք եւ ցուցադրենք մուլտիներ։ Առաջին մուլտին։ Խնդրեմ, առաջին մուլտին պատկերացրեք բջային հեռախոսների խանութում։ Տաճան արի մտնենք ինձի մեջ բան առնենք, էլի չեխոլ առնենք, էլի սոտվիս համար, էլի քեր։ Արի տաճան։ Բարև ձեզ, չեխոլներ ունեք։ Հա, բարև ձեզ, այո, իմիջալուց նոր չեխոլներ ունենք, մասնագիտացված խանութ։ Տերամ ինչ է այս։ Ոսկուց չեխոլներ ունենք, բավականին թանկարժեք չեխոլներ, այո, ոսկուց։ Ինչ արժի այդ ոսկուց չեխոլը։ Օրինակ այս ոսկուց հենց 100 000 դրամ։ Իսկ կլնի 30 000 տամ, այն մնացածն է ոսկի տանք հալեցնենք, սարքենք։ Հա, կլինի, եթե ոսկի է մաքուր, այի չի։ Հա, բանը, մատնիկ կլինի։ Կլինի, մատնիկ կլինի։ Տատի մատնիկ։ Արա դե զզվեցիր էս մի հատ նրան։ Իսկ ցեպ կլինի։ Ահա, ցեպ ոսկու, իհարկե խնդրեմ։ Ոսկի, ահա, ոսկի։ Հա, վсё, հերիք, չի այդքանը։ Չես, քիչ է։ Քիչ է։ Քիչ է։ Տատի։ Արա դե զզվեցիր էս մի հատ ամներ մնացա, հա։ Ինչ պատճասեք դեպք այգում։ Իմ հետ։ Այստեղ։ Նա իմ հետ է։ Այստեղ։ Իմ հետ է։ Այստեղ։ Այստեղ։ Այ բան եմ ասում։ Գայ ջան, մի րոպե սպասիր։ Այստեղ։ Ինչ ալը։ Գիտես ով ո՞նը։ Ռուսսի գիտես փչոցած դուրը, սովչկը դասը մանգոլի սահայը տապի, սահայը տտուն գիտուն ան ապը գիտես ի՞նչ։ Լկտի ապը սա սահ ճանաչում ես նրան ապը։ Այո, գիտ ու կարքին տղայս երևում նորմալ ադգում արեմ, ասում եք ցավը տանեմ, գորշ չունես դրա։ Ինչ ես խոսում։ Ինչ ընկերուի, չի։ Չէ, քուրս է։ Հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք փողոցում։ Պապ, պապ։ Հա, բալես։ Այ ոսկու սեպ եմ գտել։ Յո, ի՞նչ ո՞ր ձեզ գտել։ Փողոցում գցած է։ Որտեղ գցած։ Մի հատ տատի վզին։ Պատկերացրեք դեպք վայենկամատում։ Հաջորդը։ Մո։ Ինչ այլ է, ապեր։ Բարև ձեզ, ես չեմ լսում։ Ես չեմ լսում։ Լուրջ ես ասում։ Ահա, լսում ես, դեռ ես մի անգամ չեմ բացվում ականջները, մեր մոտ մարդիկ ուղղվում են, հետո։ Հա, բայց չեմ տեսնում ձեզ։ Չես տեսնում։ Չեմ տեսնում։ Ի՞, դու ես ցույց տալիս։ Բատենում ես, որ տենում ես, բատենում ես, որ տենում ես, ուրիշ ինչ է, բուժենք։ Գիտեք, խնդրեմը նրանում է, որ ես չեմ կարողանում քայլել, ես չեմ կարող վազել, նայեք, ես սենց եմ քայլել։ Հլը, ոնց, հլը, կայնում ես մինի վրա, հա, ոտերը տա էլ ինչ մնաց, ասա։ Ամենաբարդ բանը, որ ձեռքերս չի շարժվում, ես չեմ կարող կրակել, հասկանում եք, ես չեմ կարող ծառայել, չի շարժվում, հա։ Չէ, ոչինչ ես չեմ կարողանել։ Քիչ ողբուլած սիրո նշան է, իսկ անսահման վիշտը նշանակ քիչ խելքի։ Կորիր աչքիցս, կորիր անպիտանել, այս ու հետևի աղջիկը չես, ոչ էլ կստանաս մի մազ իմ տանից։ Հաստատ իմացիր, գլխի ճարդ ես, ուղտ ես, անխախտ է։ Բրավո, բրավո։ Հաջորդ մուլտին պատկերացրեք ուշ ժամին սուպերմարկետում։ Բարև ձեզ, ես թթվասերը մի հատ կանցկացնեք։ Թթվասերը։ Հա, մենքը։ Ահա։
մի հատ պահեք կրեմենի շտրիխկոնը։ Շուշուտ էլի շտապում եմ։ Են կոմի կասան չի աշխատում։ Չէ, չի աշխատում, մի հատ ես մի հատ ռեստարտ անեմ ես կոմպը։ Մի հատ կասայի բանալին բերեք էլ երեխեք, սենց չի ռեստարտ անեմ։ Ֆրազում Աղպեր ես ես մետանել չեմ ուզում։ Չի ասկացախ, ինչ է եղը։ Արդեն ժամկետ նանցավ։ Ո, լավ։ Հաջորդ մուլտին պատկերացրեք ընտանիքը գազանանոցում։ Արի բալես էլը, պղերին տեսար, չէ դու։ Նայի բալես պղերը։ Պապ, մամ, էլը նայի կապիկները ինչ են անում։ Վայս ինչ են անում, պակի աչկերը, բալես, պակի աչկերը, պակի վրա, գնացինք ստեղից, գնացինք ստեղից, իսկ դու մնա նայի ու սովորի։ Հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք շենքում։ Ինչ է եղել, ոչ էլ։ Բարև ես հիմա ջան։ Բարև, բարև, ինչ է եղել։ Ճնշումը բարձացել է, ասես շտապ ձեզ կանչեմ։ Բայ հեսա ճնշման ապարատը վերցնում ու վազելու բացնամ ձեր տուն։ Հա, մեկ է խնդրեց, որ իրա սիրած լիֆը հագնեք, էլի։ Շնորհակալություն, այսքանն էին մուլտիվիտամինները, ձեզ հետ էին Տիկոն Մհերը եւ Ասես։